Հայաստանի Սահմանադրությունում և մի շարք օրենսդրական ակտերում Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները շարունակում են մնալ տարածաշրջանի կայուն ապագայի հիմնական խոչընդոտն։ Այս մասին այսօր հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարությունը։ Գերատեսչությունը նշել է, թե պատմական հնարավորություն է առկա տարածաշրջանի պատմության արյունոտ էջերը վերջապես թերթելու և կայուն խաղաղություն հաստատելու համար։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, թե Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ցանկանում է դուրս գալ օգտակար հանածոների վերաբերյալ գործարքից։ Այս մասին հայտնել է Reuters գործակալությունը։ Սպիտակ տան ղեկավարը նշել է, որ Զելենսկին մեծ խնդիրներ կունենա, եթե դուրս գա գործարքից։ Նա փորձում է հրաժարվել օգտակար հանածոների մասին գործարքից և եթե դուրս գա, խնդիրներ կունենա, շատ լուրջ խնդիրներ, ընդգծել է Թրամփը։ مد ظله العالی. Միացյալ Նահանգները շատ կոշտ պատասխանի կարժանանա, եթե փորձի Իրանի ներսում խռովություն հրահրել։ Այսօր Թեհրանում հայտարարել է Իսլամական Հանրապետության գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին, արձագանքելով Դոնալդ Թրամփի վերջին հայտարարություններին։ Դրանցում Միացյալ Նահանգների նախագահը սպառնացել էր Իրանը մեջբերում աննախադեպ ռմբակոծությունների ենթարկել, եթե Թեհրանը խուսափի միջուկային գործարք կնքելուց։ شرارتی انجام بگیره، ما خیلی اطمینان Մենք քիչ հավանական ենք համարում, որ ամերիկացիներն արտաքին ներգործության միջոցների կդիմեն, բայց եթե նրանք այնուամենայնիվ դիմեն այդ քայլին, պատասխանը շատ հուժկու է լինելու, այսօր նշել է Խամենեին։ قطعاً ضربه متقابل محکم خواهند خورد.